կարճ զինվորական ծառայության եւ 15 միլիոն վճարի մասին։ Ես Հայկ Հովհաննիսյանն եմ, Հովհաննիսյան Legal Group փաստաբանական գրասենյակի հիմնադիր տնօրենն եմ։ Մենք բավականին շատ հեռախոսազանգեր ենք ստանում արտասահմանում բնակվող մեր հայրենակիցներից եւ մի վտանգավոր տենդենց եմ նկատել, այդ իսկ պատճառով կցանկանայի խոսել դրանց մասին։ Բավականին հաճախ ծառայություններ են առաջարկվում հետեւյալ կերպով։ Մարդկանց ասում են, որ կարող են փորձել անել այնպես, որ իրենց մինչև 27 տարեկանը լրացած երեխան կարողանա օգտվել 15 միլիոն վճարում կատարելու օրենսդրական այդ հնարավորությունից։ Հարգելիներս, նշված խոստումները եւ փորձերը ամբողջությամբ սուտ եւ կեղծ են։ Որևէ մեկը ձեզ չի կարող օգնել, որպեսզի ձեր երեխան, որի 27 տարեկանը դեռ չի լրացել, օգտվի օրենսդրական այդ հնարավորությունից։ Նշված կարգավորումը օրենսդրական վերաբերում է միայն եւ միայն 27 տարեկանը լրացած անձանց։ Մինչ այդ նշված օրենքից օգտվելը վճարում կատարելու առումով հնարավոր չի։ Այդ իսկ պատճառով եղեք զգույշ եւ եղեք տեղեկացված, հետևեք իմ էջին։ Հաջորդիվ նաեւ կխոսենք զինվորական գրքույկ ստանալուց, փաստաբան ձևացող խարդախներից եւ այլ թեմաներից։